Օրվա լրահոսը ձեզ ներկայացնում է Պիկենտրոնի աշխատակազմը, տաղավարում աշխատում է Քրիստինե Սուքյասյանը, բարի երեկո։ Եվ այսպես մեծ ասուրիսով վարչապետ նազդարարեց քաղաքական ակտիվ սեզոնի մեկնարկը։ Երկու ժամից ավելի տևած հարց-պատասխանը նաև առիթ էր արձագանքելու Ադրբեջանի պահանջներին ու մեղադրանքներին։ Փաշինյանը վերահաստատեց դիրքորոշումը, որ սահմանադրությունը Հայաստանի ներքին հարցն է։ Ավելին ասաց, որ այդ Ադրբեջանի մայրօրենքն է, որ Հայաստանի նկատմամբ տարածքային հավակնություններ է պարունակում։ Չնայած սրան, Երևանը կոնֆլիկտի տրամաբանությամբ չի շարժվում և չի պատրաստվում այնպիսի պահանջներ ներկայացնել, որոնք հարցը կտանեն փակուղի։ Ermenistan konstitutsiyasında Pashinyan-ը համաձայն չէ Բաքվի մեղադրանքի հետ, որ Հայաստանի համանդրությունը պարունակում է տարածքային պահանջ Ադրբեջանի նկատմամբ։ Այնինչ տարածքի եւ բառացի գրված չէ մայրօրենքում, ուրեմն արտահայտված չէ դրանում, անկախ նրանից, որ այս կամ այն ձևակերպումը տեղ է գտել անկախության հռչակագրում, բայց վարչապետն առաջարկում է նաեւ Ադրբեջանի համանդրությունը, որտեղ հղում է արվում 1991 թվականի պետական անկախության ակտին, այստեղ էլ հղում է արվում մեկ այլ փաստաթղթի 1918 թվականի մայիսի 28-ի Ադրբեջանի անկախության հռչակագրին 1919 թվականին անտանտին ներկայացրած քարտեզով Ադրբեջանը հավակնություններ է ներկայացրել Սյունիքի, այսօրվա Սյունիքի եւ Վայոց ձորի մարզերի նկատմամբ եւ ամբողջությամբ եւ Տավուշի, Գեղարքունիքի, Արարատի, Լորու և Շիրակի մարզերի նկատմամբ մասամբ։ Հիմա ի տարբերություն Հայաստանի համանդրության այս հիմնավորմամբ Ադրբեջանի համանդրությունը պարունակում է տարածքային պահանջներ Հայաստանի նկատմամբ։ Այդ դեպքում ինչու Հայաստանը չի բարձրացնում Ադրբեջանի համանդրության փոփոխության պահանջ։ Շատ պարզ, ասում է Փաշինյանը, խաղաղության պայմանագրի մեջ կա համաձայնեցված դրույթ, որ կողմերից որևէ մեկը չի կարող հղում անել իր ներքին օրենսդրությանը պայմանագրի դրույթները չկատարելու համար։ Եթե մենք հիմա օրինակ պահանջենք, որ ասենք Ադրբեջանը թողի համանդրությունը փոխի, այդ շակմա հարցը դիտավորությամբ մտցնել փակուղի։ Մենք չենք անի տենց բան։ Բաքվի մյուս մեղադրանքը, որը Փաշինյանը համարում է անարդար, Հայաստանի զինվելուն է առնչվում։ Այս հարցին պատասխանելիս վարչապետը հիշում է Հայաստանի 200 քառակուսի կիլոմետր օկուպացված տարածքներն ու ասում, որ դրանք ռազմական ճանապարհով հետ բերելու խնդիր դրված չէ։ Այն սկզբունքները, որոնք արդեն որդեգրված են, հնարավորություն են տալիս, որպեսզի մենք խաղաղ բանակցային եղանակով այդ թվում սահմանազատման գործընթացում մեր խնդիրները բացառապես խաղաղ ճանապարհով, բանակցային ճանապարհով լուծենք։ Այնպես որ Հայաստանի Հանրապետությունը որևէ ագրեսիվ նպատակ չունի և սա ըստ էության մեր քաղաքականությունն է։ Մեզ քննադատում են նրա համար, որ մենք օրինակ Ֆրանսիայի հետ ունենք ռազմատեխնիկական համագործակցություն։ Ինչու Ադրբեջանը կարող է զենք ձեռք բերել Իտալիայից, Հայաստանը չի կարող զենք ձեռք բերել Ֆրանսիայից։ Չնայած հակասություններին, Ադրբեջանի հետ երկկողմ բանակցությունների ձևաչափը որոշակի արդյունավետություն է ցույց տվել, համոզված է վարչապետը, ու կարծում է, քանի դեռ երկկողմ ձևաչափով կարողանում են առաջ գնալ, ճիշտը այս ֆորմատը պահպանելն է։ Այդ մասին ուղիղ եւ անկեղծ ասել եմ նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահին մեր վերջին հեռախոսային զրույցի ընթացքում։ Մյուս կողմից էլի երկկողմ ձևաչափով աշխատելու այս արձանագրումը անելով չեմ կարող ասել, թե բացառում եմ որևէ այլ ձևաչափով աշխատանք, էլի ասում եմ, որ չբացառելով որևէ տարբերակ, տվյալ ժամանակաշրջանում, տվյալ իրադրության մեջ պետք է դրա նպատակահարմարությունը գնահատվի։ Փաշինյանը պատրաստ է նաև Ալիևի հետ երկկողմ շփման, այդ թվում Հայաստան-Ադրբեջան պետական սահմանին։ Իսկ թե Հայաստանը կմասնակցի արդյոք Բաքվում անցկացվելի COP29-ին, ասում է, որոշումը կկայացնեն պատշաճ ժամկետում։ Եթե հիմա տեսական խոսենք, տեսական որևէ որոշում բացառել չի կարելի, նայած թե այդ արդեն իսկ ամենավերջին հնարավոր ժամկետում, երբ որ մենք պետք է որոշում կայացնենք, ինչ իրադրություն կլինի։
Իրիջանք պատվիստանին։ Եթե Հայաստանը մտադրություն ունենա հրաժարվել նոյեմբերի 9-ի հայտարարությունից, այդ մասին կհայտարարի։ Ստորագրությունը հանելու որևէ պատճառ չի տեսնում վարչապետը։ Չկա որևէ տեղ, որևէ թուղթ, որտեղ Հայաստանը ստորագրած լինի եւ այդ թուղթում գրած լինի, որ Հայաստանի Հանրապետությունը իր որևէ տարածքի նկատմամբ իր ինքնաշխարհությունը ոչ միայն պիտի կորցնի, այլև որևէ ձևով պետք է նսեմանա, չկա ուղղակի այդպիսի բան։ Նոյեմբերին Երակոմ հայտարարության 9-րդ կետի Հայաստանի Հանրապետության տարածքով կոմունիկացիաների անցման այդ կետի միակ սուբյեկտը, որից բխում է իրավազորություն եւ գործողություն, Հայաստանի Հանրապետությունն է։ Հայաստանի Հանրապետությունն է, որ պետք է տրամադրի հաղորդակցություն։ Հայաստանի Հանրապետությունը տրամադրում է հաղորդակցություն, օգտվող չկա այդ հաղորդակցությունից։ Փաշինյանի խոսքով մինչև այս պահը կոմունիկացիաները չեն բացվել նաև ռուս միջազգ գործընկերների փաստաթղթի տրամաբանության հետ կապ չունեցող եւ դրան հակասող մեկնաբանությունների պատճառով։ Հաճախ ասում է, այդ մեկնաբանությունները հակասել են նույնիսկ Ռուսաստանի նախագահի ձևակերպումներին։ Ադրբեջան Նախիջևան հաղորդակցության հետ կապված մենք պատրաստ ենք տրամադրել ճանապարհներ։ Օթային ճանապարհ մենք տրամադրում ենք, ավտոմոբիլային ճանապարհներ պատրաստ ենք տրամադրել, երկաթուղային ճանապարհ պատրաստ ենք տրամադրել։ Ընդ որում ավտոմոբիլային ճանապարհներով մենք պատրաստ ենք ճանապարհները բացել հենց վաղը։ Մենք ուզում ենք, որ կոմունիկացիաները բացվեն։ Մենք բացառում ենք միջանցքային տրամաբանությունը։ Իսկ ապաշարժապակման հարցում միջնորդներ պետք են։ Ինչպես եք պատկերացնում, որ օրինակ տարածաշրջանային կոմունիկացիաների հարցում որպես միջնորդ հանդես գա մի երկիր, որը Հայաստանի Հանրապետությանը մեղադրում է այդ թեման սաբոտաժի ենթարկելու մեջ։ Այդ հայտարարությամբ արդեն, նման հայտարարություն անող ինստիտուտը իրեն դուրս է դնում բոլոր հնարավոր միջնորդություններից։ Որտեղ որտեղ եք տեսել, որ միջնորդը մեղադրանք ներկայացնի, ընդ որում բացարձակապես անհիմը։ Վերջում մենք գնանք նստենք ու ասենք, դե արի միջնորդություն արա։ Երևանն ուրբաթ Բաքվին նոր առաջարկ է արել՝ վերցնել բոլոր համաձայնեցված հոդվածներն ու ձևակերպումները եւ դրանք ստորագրել որպես խաղաղության պայմանագիր։ Վերջին նախագծում կա 17 հոդված, որից 13-ը լիարժեք համաձայնեցված է ներառյալ նախաբանը։ Համաձայնեցված ու չհամաձայնեցված հարցերը կոնկրետ չի բացահայտում Փաշինյանը։ Այդ թղթերում ի բնե այսպես անակնկալներ չեն լինում։ Ասուլիսում հարցերից մեկը տվեց Փաշինյանի ընտանեկան թերթը՝ Ռուսաստանի մասին օգտագործելով ջղաձգվել հրահրել բարերը։ Փաշինյանն ասաց, չի ընդունում այդ բառապաշարը, չի կարելի այլ երկրների, մանավանդ Ռուսաստանի պես պետության մասին խոսել վիրավորանքի, հեգնանքի լեզվով։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Վարչապետն ասուլիսում անդրադարձավ նաև արցախցիների վերադարձի հնարավորության հարցին։ Նա իրատեսական չի համարում վերադարձի իրավունքն այն ընկալումներով, որոնցով Լեռնային Ղարաբաղի մի խումբ ներկայացուցիչներ ու նախկին պաշտոնյաներ փորձում են ձևակերպել հարցը։ Փաշինյանը ասում է, որ այդ բովանդակությունը հակասում է Հայաստանի պետական շահին, իսկ այդ շահը հնաչապում է երկրի միջազգային ճանաչված սահմաններով։ Իսկ արցախի ներկայացուցիչներն այն կարծիքին են, որ Հայաստանի իշխանությունն այս հարցում ընդամենը խուսափում է պատասխանատվությունից։ Վերադարձը պետք է լինի արժանապատիվ, ոչ թե ամեն գնով Էպիկենտրոնին ասել է Արցախի ներկայացուցիչները։ Առաջին անգամ անկախության տոնը Արցախի սահմաններից դուրս։ Արցախցիները մեկ հարկի տակ են հավաքվել սեպտեմբերի 2-ին ընթառաջ։ Չնայած բռնի տեղահանումից հետո Հայաստանում հաստատված ավելի քան 100,000 արցախցիների մի մասը արդեն արտագաղթել է, այստեղ հավաքվածները լիահույս են, մեծ վերադարձ դեպի Արցախ լինելու է անպայման։ Ինչպես Արցախի ռազմական եւ քաղաքական էլիտան դա պատկերացնում է ճանապարհային հետեւյալ քարտեզով։ Խոսքը այս կազմակերպության մասին է, Արցախի պետական ինստիտուտները պահպանելու մասին է, Հայաստանի Հանրապետության կողմից այդ հարցը օրակարգ վերադարձնելու մասին է, եւ այն հանձնաժողովի, որը ղեկավարում է Վարդան Օսկանյանը, արցախցիների հավաքական հայրենադարձության հարցերով, այդ հանձնաժողովի ակտիվ գործունեության մասին, գործողությունների մասին է։
Արցախցիների վերադարձի ծրագրեր բարձվում է ունի նաև Ադրբեջանը։ Թեմային օրերս Ռուսաստանի արտաքին գերատեսչության ներկայացուցիչն է անդրադարձել։ Ինչ պլանի մասին է խոսքը, ինչպես է հնարավոր հայերի վերաբնակեցումը սեփական բնորանում։ Մարիա Ազախարովան չի մանրամասնել։ Իսկ ինչպես է դա տեսնում Նիկոլ Փաշինյանը։ Այդ հարցով ունի որևէ ծրագիր։ Ես օրինակ տեսել եմ Ադրբեջանի հրապարակած ծրագիրը հայ բնակչության վերադարձի հետ կապված։ Եթե Հայաստանի վարչապետը նման ծրագիր ունի, դրան էլ կծանոթանամ հաճույքով։ Ինչ ընկալումներով Լեռնային Ղարաբաղի մի շարք ներկայացուցիչներ փորձում են հարցը ներկայացնել եւ փաթեթավորել, նկատի ունեմ բովանդակությունը։ Ես դա իրատեսական չեմ համարում, իսկ այն փաթեթավորումը, այն բովանդակությունը, որը ներկայացվում է, իմ համոզմամբ հակասում է Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Ինչի հետ եմ ես համատության մեջ դնում Հայաստանի Հանրապետության պետական շահը, ո՞նց եմ չափում Հայաստանի Հանրապետության պետական շահը։ Հայաստանի Հանրապետության պետական շահը չափում եմ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքներով եւ իրավազորությամբ։ Որ Հայաստանի քաղաքական էլիտայի կարծիքը խիստ տարբերվող է իրենց տեսակետից, Արցախի պաշտոնյաները չեն էլ հերքում, չնայած Փաշինյանը ասում է, որ հայկական վտարանդի պետության ղեկավարության տունդարձի պատկերացումները խելքին մոտ չեն, պետք չէ թևաթափ լինել ու մի կողմ քաշվել։ Շատ կարևոր է, որ մենք կարողանանք Հայաստանի Հանրապետության իշխանություններին բերել այդ դաշտ, եւ շատ կարևոր է, որ մենք կարողանանք պահպանել միջազգային ացիաներում արցախցիների վերադարձի մասին այդ դրական ֆոնը, որ առայժմ կա եւ որը պետք չէ ձերքից բաստրողել։ Արցախցիների հիմնարար իրավունքը ապրել եւ արարել սեփական հողում հաղթված է եւ դա արձանագրել են միջազգային տարբեր հարթակներ։ Չնայած մեր հայրենակիցները մեկ տարում տեսել են տարատեսակ դժվարություններ, օրակարգից չեն հանել եւ շարունակում են բարձրաձայնել առաջնային խնդիրը՝ վերադարձի իրավունքը։ Վերադարձը պետք է լինի ոչ թե ցանկացած գնով, այլ արժանապատիվ։ Այնպիսի վերադարձ, այնպիսի պայմաններ, որոնք թույլ կտան արցախահայությանը ազատ եւ անկաշկանդ ապրել իրենց պատմական հայրենիքում, թույլ կտան արցախահայությանը օգտվել այն բոլոր հնարավորություններից եւ իրավունքներից, որոնք իրենք ունեցել են։ Դրա վերաբերյալ պետք է ընդանա բանակցային որոշակի գործընթաց։ Արցախի խնդրով ինչ են այսօր բանակցում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները, կամ բանակցում են արդյոք, հարցը անպատասխան է նաեւ Արցախի նախկին արտգործնախարարի համար։ Աննախադեպ անտեղյակություն է, Միրզոյանի կարծիքով բանակցային փաթեթի վերաբերյալ հասարակությունը ունի զրոյական պատկերացում։ Բանակցային գործընթացի բովանդակության մասին մենք հիմնականում դատում ենք հակառակ կողմի, Ադրբեջանի եւ նրա դաշնակից Թուրքիայի իշխանությունների հայտարարություններից, որոնց երբեմն հետևում են հայկական կողմի ինչ-որ անհասկանալի արձագանքներ, որոնք ցավոք սրտի ուղղակի գալիս են հաստատելու ադրբեջանական կողմի հայտարարությունների իրավացիությունը։ Երևանն ու Բաքուն առաջիկայում լիակատար հաշտության ձեռք սեղմում չեն ունենա։ Խաղաղության պայմանագիր ստորագրելու դրսից հնչող հայտարարությունները դիվանագիտական աշխատանքի իմիտացիա ստեղծելու համար են։ Կարեն Միրզոյանի կարծիքով առաջիկայում լուրջ փաստաթուղթ բանակցային սեղանին չի հայտնվի։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Գիշերվա հոր դառատ անձրևի հետևանքով Երևանը լողացող քաղաքի էր վերածվել։ Փողոցները հայտնվել էին ջրի մեջ, սելավատար համակարգերը կաթվածահար էին։ Անձրևաջրերից հեղեղվել է Մաշտոցի Պողոտայի ստորգետնյա անցումը, ջրուլցվել է Երևան Սիթի առևտրի կենտրոն։ Հոր դառատ անձրևից հեղեղվել է նաև Դվին հյուրանոցը։ Ըստ Telegram ալիքների, հյուրերին նույնիսկ տարհանել են։ Հեղեղումները դժվարացրել են մեքենաների շարժը։ Երևանի կենտրոնի թունելներում մեքենաների շարժը դարձել է անհնարին։ Ջրի մեջ հայտնված մեքենաներին հաճախ օգնության են հասել փրկարարներն ու պարեկները։ Ներքին գործերի նախարարությունը հայտնում է, որ ստացվել է 670 ահազանգ էլեկտրալարերի կարճ միացման, սելավատարերի եւ դիտահորերի խցանման ջրալցումների վերաբերյալ։ Հեռացվել է 276 տոննա ջուր, արգելափակումից դուրս է բերվել 55 մեքենա։ Ջրալցումների եւ ավտոմեքենաների արգելափակումների դուրսբերման աշխատանքներին մասնակցել է 22 մարտական հաշվարկ, 8 մոտոպոմպ, 84 փրկարար ծառայող։ Զոհեր եւ դժասներ չկան։
Եղանակը որոշ ժամանակով շարքից հանել էր նաև Հայաստանի էներգետիկամակարգը։ Նախորդին ժամը 21:55-ի սահմաններում հայկական ատոմակայանը վթարային կանգառի ռեժիմով անջատվել է էներգահամակարգից։ Կանգի պատճառը կայծակի հարվածն է, որի հետևանքով անվտանգության համակարգերը կայանը բերել են անվտանգ կանգառի ռեժիմի։ Անվտանգության համակարգերը գերզգայուն են և արձագանքում են ցանկացած իրավիճակի։ Սա ըստ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ևս մեկ ապացույց է, որ վերջին տարիներին կատարված մեծածավալ արդիականացման աշխատանքները, այդ թվում անվտանգության համակարգերի վրա եղել են արդյունավետ և տվել են ակնկալվող արդյունքը։ Էներգահամակարգից մեծ ամուրի ատոմակայանի անջատման հետևանքով խափանվել էր բարձրավոտ էլեկտրական ցանցեր ընկերությանը պատկանող Շահումյանի 2 ենթակայանի ավտոմատիկան, հոսանքազրկվել են Երևանի մի շարք վարչական շրջաններ, Էջմիածնի, Արմավիրի շրջանները։ Այսօր օրվա երկրորդ կեսին նախարարությունը հայտնեց, որ ժամը 14:05-ից հայկական ատոմային էլեկտրակայանը միացվել է էլեկտրաէներգետիկ համակարգին ու կսկսի աշխատել ամբողջ զորությամբ։ Ծանր գիշեր Ռուսաստանի համար Կուրսկի օպերացիայի հաջողությունից հետո Ուկրաինան չի խնայում անգամ ռուսական խաղաղ բնակավայրերը։ Նախորդին Բելգրադ քաղաքի և Բելգրադի մարզի հրետակոծության հետևանքով մահացել է 6, վիրավորվել 46 խաղաղ բնակիչ, որոնցից 7-ը երեխաներ են։ Նրանց մի մասը ծանր վիճակում է։ Հրթիռակոծությունը իրականացվել է վամպիր տեսակի կասետային զինամթերքով։ Առնվազն 12 պաղեստինցի է սպանվել Գազայի հատվածում Իսրայելի վերջին հարձակումների ժամանակ։ Հրթիռներն արձակվել են Հյուսիսում, Ջաբալիայում և հարավում Խանյունիսում։ Իսրայելական ուժերի կողմից Ջենին քաղաքի պաշարումը պաղեստինցիներին թողել է առանց սննդի և ջրի։ Բացի այդ, իսրայելցի վերաբնակիչները օկուպացված արևմտյան ափում հարձակվել են պաղեստինցիների վրա և գողացել 300 ոչխար, հայտնում է Վաֆա լրատվական գործակալությունը։ Իսրայելը թույլ չի տալիս նույնիսկ, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը Գազայում պոլիոմելիտի պատվաստումներ իրականացնի մասսայական հիվանդությունները կանխելու համար։ Այս շաբաթ ավելի վաղ իսրայելական ավիահարվածի հետևանքով զոհվել էր մարդասիրական կազմակերպության 4 աշխատակից, իսկ ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի մեքենան հարձակման էր ենթարկվել։ Գիշերը հզոր պատյուն է որոտացել Եմենի հարավային նավահանգստային Ադեն քաղաքի բնակերի թաղամասում։ Գազալցական ուժգին պատյունը խուճապ է առաջացրել Ադենի խիտ բնակեցված Մանսուրա թաղամասում։ Քիչ անց առաջին պատյունին հաջորդել է երկրորդը, մահացել է առնվազն 5 մարդ, 13 հոգի վիրավորվել է։ Հայաստանի հույժ կարևոր պետական օբյեկտների նկատմամբ Բաքվի հակերային հետաքրքրությունը չի թուլանում։ Այս ռազմավարությունը թշնամին բանեցնում է դեռևս 44-օրյա պատերազմի օրերից։ Այդ օբյեկտների տարածքներում տեղադրված անվտանգության տեսախցիկները մեկ անգամ չէ, որ հայտնվում են ադրբեջանցի ցանցահենների թիրախում։ Խնդիրն առաջիկայում կարող է ավելի մտահոգիչ դառնալ, եթե ներքին գործերի նախարարության նոր նախագիծ օրենքի ուշ ստանա։ Ի վերջո, պետք է մեզ արդյոք անվտանգության վտանգավոր տեսախցիկները։ Տեղեկատվական տեխնոլոգիաների փորձագետի դիտարկումները ռեպորտաժում։ 250-ից 300 հազար դրամ։ Նվազագույնը այսքան կծախսեն տնտեսվարողները, եթե այսպես կոչված տեսախցիկների օրենքը կյանքի կոչվի։ Ներքին գործերի նախարարության նախագիծը հաղթահարել է առաջին ռաունդը։ Օրենսդրական փաթեթը խորհրդարանը երկրորդ ընթերցմամբ կքննարկի աշնանային նստաշրջանում։ Տեղեկատվության անվտանգության մասնագետները, իրավաբաններն ու տնտեսվարողները ահազանգում են. նախագիծը խնդրահարույց է, ոտքից գլուխ։ Ամենամտահոգիչը այն է, որ տեղեկատվական հսկայական բազան կարող է հայտնվել հաքերների, երրորդ երկրների և թշնամու ձեռքում։ Հաքերները կարողանալու են կոտրել այդ տեսախցիկները, ընդվում ոչ միայն ադրբեջանցիները, այլ ցանկացած, հա, օպորտունիստիկ հաքերներ, ովքեր որ պարզապես փնտրում են խոցելի
սարքեր հետ օգտագործելու համար, դրանք կոտրելու են եւ հետո դրանք այդ տրաֆիկը վերաօգտարարել են իրենց ուզած նպատակներով։ Առաջին հերթին բնականաբար նա Ադրբեջանը տա լրտեսական նպատակներով կարող է օգտագործել։ Հայկական տեսախցիկները Ադրբեջանի թիրախում հայտնվել էին նաեւ 44-օրյա պատերազմի ժամանակ։ Ադրբեջանցիները կոտրել էին մայրաքաղաքային տեսախցիկները, որոնք ենթադրաբար ոստիկանության կամ ազգային անվտանգության ծառայության վերահսկողության տակ էին։ Այդ օրերին թշնամին տեսնում էր, թե այս կամ այն փողոցում մարդկային ինչ հոսք կա, ամբողջացնում էր ստացած տեղեկությունն ու վերլուծություններ անում։ Հակառակորդ երկրի տեսանկարահանող սարքերին հասանելիություն ստանալը մերօրյա պատերազմների զինանոցի անբաժան մասն է։ Հունվարին օդանավակայանի վրա հարձակման ժամանակ ռուսները օգտագործել էին Կիևում կոտրված տեսախցիկները իրենց հրետանային կրակը ուղղորդավորելու համար։ Եվ տարածյուն օրեր առաջ Ռուսաստանի կիբեր ոստիկանություններ հաղորդագրություն տարածել, հորդորելով, որ հատկապես Կուրսկի մարզում, որտեղ ուկրաինացիները ներխուժել են եւ գործողություններ են կատարում, այդ տարածքում հորդորել էր առհասարակ հրաժարվել տեսախցիկներ կիրառելուց։ Մասնագետի գնահատականով չկա երաշխիք, որ տնտեսվարողի ձեռք բերած տեխնիկան կլինի անխոցելի ու պաշտպանվածության բարձր աստիճանով։ Հատկապես փոքր ու միջին բիզնես ունեցողները նախընտրելու են գնել էժան ու ոչ այնքան բարձր որակի սարքեր։ Հիմնավորումը, թե ամեն քայլափոխի տեսախցիկներ շարելը նպաստելու է հանցագործությունների բացահայտմանը, կարող է ունենալ հակառակ էֆեկտը։ Գուցե փողոցում հանցագործներ տանակով չեն լինելու, հա, բայց փոխարենը պարար թող է ստեղծվում տասնյակ հարյուր հազարավոր կիբեր հանցագործությունների կատարման համար, դրան գումարած երկրի անվտանգությունը կարող է խոցելի դառնալ շատ ավելի ադրբեջանցիների կողմից։ Կարող է պատահի, մեզ հետևում են։ Եթե պատգամավորները երկրորդ անգամ եւս այո ասեն աղմկահարույց նախագծին, մարդկանց ցանկացած քայլու տեղաշարժ տոտալ վերահսկվելու է։ Չկա ոչ մի երաշխիք, որ մասնավոր ընկերության, բիզնես, տեխնոլոգիական եւ հաճախորդների մասին գաղտնիքը չի դառնա հանրային սեփականություն։ Որևէ հույս ունենալ, որ այս տեսախցիկները տնելուց հետո այն չի օգտագործվի չարաշահելու համար, մեկը իր կնոջը շպիոնաժանի, մյուսը, ասենք, չգիտեմ, սիրած աղջկան գտնելու համար հետևի, սա շատ լուրջ հավելյալ մտահոգություններ է բերելու անձնական կյանքի սպասի, նաև անվտանգության լուրջ խնդիրներ է հարուցելու, որտեվ ոչ մեկը չեն կարող այսօր ասել, որ Հայաստանի բոլոր ոստիկանները անմեղության ու էթիկական չափանիշների տիպար են։ Ըստ նախագծի տնտեսվարող սուբյեկտները՝ բանկերը, դեղատները, 100 մետրից ավելի մակերեսով առևտրի եւ 50 մետրից ավելի մակերեսով սննդի կետերը, նաեւ հեղուկ վառելիքի սեղմված բնական գազի կայաններն ու ծառայություն մատուցող մյուս օբյեկտները պետք է տեսագրություն ապահովեն 24/7 ռեժիմով շինության բոլոր կողմերից 30 մետր տրամագծով։ Սահմանվել է նաեւ, թե տնտեսվարողը ինչ որակի տեսախցիկ պետք է ձեռք բերի՝ 4 մեգապիքսել հզորությամբ եւ արտաքին ցանցային համակարգերով գիշերային նկարահանման համար։ Տեսագրությունները պետք է պահպանվեն առնվազն 15 օր։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։ Վաղվանից ուժի մեջ են մտնում տաքսի ծառայության ոլորտի նոր կարգավորումները։ Մինչ պետական մարմինը տեսահոլովակով բացատրում է, թե տաքսի ծառայության որ տեսակ ինչպես պետք է կազմակերպի իր գործունեությունը, տարակուսում են հատկապես այն վարորդները, որոնց այսպես կոչված հեռախոսային գիտելիքները սահմանափակվում են միայն զանգ ընդունելով եւ ուղարկելով։ Տաքսիստներից շատերը պատկերացում չունեն, ինչպես են ներբեռնելու մոբայլ հավելվածը, անցնելու նույնականացումը, ստանալու հարկ վճարողի հաշվառման համարը եւ գեներացնելու էլեկտրոնային ՀԴՄ կտրոնը։ Հետ հաշվարկը սկսված է։ Տաքսիստների համար աշունը սկսվում է նոր բեռով։ Սեպտեմբերի 1-ից բոլոր տեսակի տաքսի ծառայություններ մատուցողները, լինեն անհատ վարորդներ, թե օնլայն հարթակներ, պետք է աշխատեն հարկային դաշտում։ Պետությանը հաշվետվություն ներկայացնեն ու տուրք վճարեն։ Կհարկվեն բոլորը առանց բացառության։ Սա լեկտյուցան ամենավերջի աստիճանն է, գագաթնակետ լեկտյուցան։ Տեսախցիկի առջև հիմնականում նախընտրում են չխոսել վարորդները, բայց նաև չգիտեն, ինչպես են հարկ վճարելու։ Եթե վաստակածով հազի որբա ծախսն են փակում, ճանապարհների փոսերից հալումաշ եղած մեքենաները նորոգում։ Որ ասում է եկամուտ, որտե՞ղ է, այդ ի՞նչ է մարմինը, կողքս կայնածը, ի՞նչ կան այս կայնածը։ Ուժի մեջ մտնող նոր կարգավորումներով բոլոր տաքսիստներն ուղևորներին էլեկտրոնային ՀԴՄ կտրոն պետք է տրամադրեն ու յուրաքանչյուր պատվերի համար ֆիքսված տոկոսադրույքով տուրք վճարեն։ Եթե պատվերը կանխիկ է, գանձվում է ուղևորության ընդհանուր արժեքի 2%-ը, անկանխիկի դեպքում 1.5%-ը։ 1000 դրամանոց ուղևորության պետ տուրքը 15-ից 20 դրամ կկազմի։
Ես այդ օնլայն մոլայի այդ գործ չունեմ արդյունք։ Ստացվում է օնլայն կարգավորումներին չտիրապետող ու այսպես կոչված զանգով աշխատող վարորդները, որոնք չեն ստանում պատվերներ առցանց տաքսի ծառայությունից, ստիպված են լինելու սմարթֆոնից օգտվելու, Պեկի մոբայլ հավելվածը ներբեռնելու հմտություններ ձեռք բերել։ Նրանց պարտականությունները Պեկը ներկայացրել է Վարպետ Գառնիկի օրինակով։ Վարպետ Գառնիկը պետք է ներբեռնի Պեկի մոբայլ հավելվածը։ Ես եմ հարթակի միջոցով նույնականացում անցնելով մուտք գործի համակարգ, ապա նույն համակարգի միջոցով առանց որևէ դիմում ներկայացնելու առցանց եղանակով ձեռք բերի հարկ վճարողի հաշվառման համար։ Հաջորդիվ պատվեր կատարելուց հետո պետք է գեներացնի էլեկտրոնային ՀԴՄ կտրոն և այն տրամադրի պատվիրատուին։ Եվ վերջին քայլով իր գործնեության մասին էլեկտրոնային հարթակով հենց նույն համակարգի միջոցով հարկային մարմին ներկայացնի հայտարարություն և պետական տուրքը վճարի մինչև յուրաքանչյուր ամսվան հաջորդող ամսվա 10-ը ներառյա։ Խիղճ չունես, ես փորը քաշվածոտ է աշխարի վերջն է, դիտես է, կոշունները քո վրա աճում։ Կառավարությունը դեռ նախորդ տարվա վերջին էր վստահեցրել։ Փոփոխությունների նպատակը ոչ թե գումար գանձելն է, այլ այս ծառայություններն օրենքի դաշտ բերելը։ Ըստ փորձագետի, որքան էլ պետությունը ցանկանա, չի կարող դաշտն ամբողջությամբ վերահսկել։ Աղամանների և գազաբալոնների ստուգաչափման օրենքի մասին հիշողներ այսօր գրեթե չկան։ Այս ամենն արվում է, որ անհատ տաքսի ծառայություն մատուցողները ստիպված լինեն գրանցվել օնլայն աշխատող ընկերություններում։ Վարակույրի հետևում թաքնված բանկա։ Ասում են իրանց համակարգը պիտի միացնեն հարկայինին, այսինքն իրանց դեպքում, եթե օնլայն տաքսիա, ՀԴՄ պետք չի գալու, երևի թե։ Ես տենց եմ կարծում, իրանց խոսքերից դա է հետևում, որ իրանք համակարգով են հաշվետու լինելու, այսինքն իրանց սիստեման այդ Yandex-ի, չգիտեմ ադրբեջանականը ինչականը այդ ընկերությունը, դրանց համակարգը պիտի միանա մեր հարկային համակարգի, իբր թե։ Այսինքն մարդիկ ինչքան ուզեն, այնքան են հաշվետու լինելու, էլի։ Իսկ ինչ կփոխվի ուղևորների համար, մասնագետը վստահ է, ամբողջ բեռը վերջում մնալու է տաքսիով երթևեկողների ուսերին, մարդիկ վճարելու են ավելի շատ, քան նախկինում։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։ Մեկ լուրել սպորտից հայ հրաձիգները շարունակում են փայլում մրցելույթները։ Գոր Խաչատրյան ու Գոհար Հարությունյանը վազող թիրախ միքս մրցաձևում դարձել են Եվրոպայի չեմպիոն։ Խաչատրյան Հարությունյան զույգը 378 միավորով երկրորդ հորիզոնականով դուրս է եկել կիսաեզրափակիչ։ Կիսաեզրափակիչում 7-5, իսկ արդեն եզրափակիչում 6-4 հաշվով հաղթանակ տանելով մեր հրաձիգները նվաճել են մեր թիմի 5-րդ ոսկե մեդալը այս առաջնությունում, հայտնում է Հայաստանի Հրաձգության Ֆեդերացիան։ Լրահոսի զարգացումներին հետևելու համար միացեք մեր սոցարտակներին։ Էպիկենտրոնի ուղիղ եթերներն ու տեսանյութերը մեր YouTube-ի ալիքում են։ Հայաստանի ու աշխարհի իրադարձությունները նաև Էպիկենտրոնի Facebook-ի էջում և Telegram-ում։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարի, ցտեսություն։